Und Spotify ist Astra Bank PUBG. Че, че, апче бъде да се правим. Чикам ни. Пайца, рай, пади хамар, да, пара. Чанк, сайки. Ако ми се Ара, чикиле, Goris, Mam. Ja, wenn sie das nicht macht, hat er nicht kommen. Help! Nein, Mist ist doch. Ich habe einen Chichis, glaube ich. Ich habe einen Chichis. Ne yap, ne yap, vuruk sen bekliyorum bazı. Az vektere bazı zenk çe, fayda kes kendine. Normal sen tanım oda kalas. Şoş. Arak kes de bat. Şoş da smem niçek like Awesome. Սաղատ մեմ ժողով կոմենտների տակ գրեք, որ տեբես է նատուրիքս եմ կրիս զենք է։ Ինչ հայ է։ Ինչ հայ է ստրիմ անում։ Ստրիմ չեմ անում, վիդյո եմ մեզ կարում։ Ե YouTube ist es du? Ah, ja. Mal die Gamme. Auch wenn wir zeigen, was mit dem Mann ist, aber ich lauf nach zeigen. Ja, John, TBS in Mick. Du zeigst, ob jetzt TBS. Ich muss das nicht sagen. Ich zeige, ob man kann zeigen, lauf nach. Ich hab TBS. Daniel, ab nur or mera kichel ek hami ur dege kor inch vereven ek kiche. Ora. Hena jarkit zona egen vaxtonerov. Ձոլը խալի ուիս մոդը, դարի խալի վերտու։ Երկու ատում եմ։ Վայ քուտ, չորսիքս ստեղմ կացել եմ, լավ կել է։ Այ հորը սկադը պես ուրեմ դեմ կարա։ Դի աստեղ ու ասկը։ Mark the location. Mark the location. Ամ լավ տոպ մեկ եմ բերնենք։ Ապե որ ստրիմ անես, ասում է տե դեմ տորի չէ։ Սուրը չավել կիշտ, ապես, հենց սուրիք պես բան։
Մենք հասանք 50 բաժանորդի ստերիմները կսկսվի։ Ստերիմները ժամանակ ռում է, լոկալներ, մեկ վսը մեկ էր պարակներ, տորրիքներ։ Ես եկը մասնակ սեմա եղպեր, մոր խոսկից հետ է տորրիքին։ Ալդը դրուզի է խոսկա եղպեր, չկյուշտ է դրենք ավներս։ Ես իմ անուս ստերած է աղտեմ, պրոստը ես ես ակով չեպի խարան պարակները, ես կանի օրը կրնա բանազմի հետո մոր։ Ես ականվոս ու խարան, չէ պրակա եղպեր։ Ես առաջ ես ակով խաղայի։ Պրակները բայց են նուսովը սալու։ Պրակները են նուսով է խաղան։ Հոսկը պտի միատիկ հոսկի մազավիճակի հավքեք են, որ հոսկի ճախի սաղին։ Մի հոգ էլ պետք հայա եղպեր։ Մի հոգում բտի կետնին կապ նորմա, ինչ էրսեմ։ Ապ մե բարգյանը, մեզ եք մեզ մարդուն որ կանցինք է, գիտես ինչ պետի էրնից։ Դու որնդեղ կրել ես 45 պեպես, Հելո որ մասնակցող չկա, չէ ասենք քու տիկտոկի դեջի բանի տակը, գրեսենք ես կուկան։ Գրել են այ աղբերին ինձի, պրոստը խոսքի դրանց չարտի է վերցնել։ Ում եմ սաղին կանչ է, մի ադիկ եմ, դիկ լավ, վիդյոյից հետո կենենք ժողջունենք։ Կավա դուքս ես մի ադիկ է։ Ես կկացեմ։ Ակցի դու։ Լայքերը չեմ օրանակ ժողս։ Համարը խոսքի դվա։ Դա վեդիքս է։ I got supplies։ Դո վեդիքս է ում ինչին է որ պետք։ Կարիագով կուզեմ։ Ոյ ախպեր կարիագը հիմա ում ինչին է պետք որ։ Ինձ լուտ պետ չէ վաբշե։ Պրոստը տեգա։ Ինչու ես տեղ իմանում որ։ Ա, ինչ է։ Ինչով ես տեղ իմանում, մոզի ձեմովա, ինչովա։ Ստերիմ քեմպովա, յուտուբով, ծանկածած յուտուբով, այպա ստերիմ ենող չի կրն, ասենք, սորագան բանով կրնի։ Որով հետև մերը հիտ, ասենք, մերը բան չ Awesome. Վերևից յան է։ Watch out. Դավնուս։ Awesome. Ուզում եմ YouTube-ով էքսկյուզ մի շտ կոպտի։ Դիք հետո այդո մենք սա YouTube-ից վիդեոից հետո սա կոստանք։ Նստեք։ Ապ, ծուկ, բենզինը քիչ է։ Բենզինը քիչ է։ Այդ քիչը մեջտակ բերզնիկ է։ Այս գար։ Սանի ջան, ախպերս մերսելով, մետքով խաղալը լավ բան։ Դա դեպ կողմը մոսկա։ Mark the location։ Դելը։ Awesome. Անելինը վերցու։ Ապեք չէ, գրես գլուխի ուտելու եմ։ Նեմեսիս աղբ, տեղեք դու քիչ եք, ընդեղից դու կավտո ճարեք, հետ ուշ տեղեր էլ եք։ Մենք լոր մերանք էլի հետ կուկանք էլնի ապշակներ, բայց դու կե է ներս արեք պրոստը ուրիշ ավտոյով։ Լգնայեք ու գրանցը Այ ախպե, գանսեք ես ավտոն ստեք, ախը Դանիել ու... Դանիել իչի։ Իչի Դանիել, ավր Դանիել է։ Ես ես կլանիցը սերնի, մնձի պարակ մերակ, ես ուր է ենսից սերնինք, պարակ մերակ մեկ են դիչ են պանեն է, սարանցը։ Ուրժեղ կուրիցնեց, հանկա է ախպե, ապսես
was coming. Im Galanes? Oh, Ab im Galanes und unten. Bei Skala, im Galanes Mädchen sind wir abschütteln und wir brauchen nicht mehr Spannenden. Իրան սաս տավել է, հետ է լիլիտեն է, այլվանը անուլն է, լիրանք են, մեկ է վայտ եմ, Էդգարը, պետի լիասը, բրձավ. Կել է ձեկ կլանի դեմ խան, կամադայն ես, մեկ է թուն խասող բերեմ, շանշ չունիք, ապ ընդեղ սա Բդի որ մարդերնի մի ուրով կեշտենք Մամայն է Մի օլդ որ Ժորջըն համ են նախորոքս եմ Եթե մեր ես օլդ կլան Ուզենակ կակ Մի ադիկը կոմերը Ձեր այդիները կգրեք Ես դրուկուտ եմ բանկեն ենք Սապս Բարկեն եք բարկեն որ Հերախոս, այպատ, հեշ կոմպ, հեշ պան կապ չունի, ինչ կարը։ Հեր, կոմպ չի կարը գա։ Հերախոս մեզ աստավայ աղպարին հատոսում է։ Ալավ ենչ մասել եմ։ Հերախոս աստավ կուզես ավկենք։ Ա, կոմպ է ձայնացուն ե Նատուրիքս եմ ես ու դուստեղ եկան կնդեղ են Նեմ ես իսն ու դանիելը նատուրիք հիլերը որկեն են Հայքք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 
Opp! Hva er landet mitt? Jeg er på skolen like marka. Watch out! Aha, her er det det. Det er skolen. Opp! La vi da sikkert også en min kvitt. Video i dag, kavakum enk. Kan du like kavak enk? Xaning, he? Dette er bare høyden til dere hva som kaser. Xaning, like. Genin, geni gælukhe. Yeah. Awesome. Vai gælukhe. A parza benzina. Vai gælukhe benzina. Rurem da, rurem enge. Rurem da, Ayağ bey hamazan ama kalıncı ne yazılım vabşey. Ayağ bey, kadar mı ben yine? Çini pekere kadar mı bedimi? Kere lağ, men kalın tenen kukana. Ali. Harry. Ba. Epeni ba. Him na, ik eerst dan kan dat zelf aan, dat wou hem... Awesome. Pes ik meer gehaal in deze. Ik ga niet, ik ga niet, ik ga niet. Kiertje, kom Ne yapalım ki sen skan uğur derenler var sonra ve Seda kaç kişi? Bakın ben bana derenler var mı? Ben işime sorun ben iven çıkarak sos kalmayın ki.
Ջորջպուլ։ Ջորջպուլ։ Awesome. Daniel und Nemesis kann ich. Watch out. Bini kann ich hier smash det. Ich bin nicht. Մեջ նետ վիդյոն է կարող ես ինք անի մանքի հեկ։ Չորսը կիլ եմ ընտա մենը։ Ես ակի մեջ համայրը բապշը տոնատ չի երում էր է։ Մեր սեզոնը մեր է դրանցը սեզոնը։ Նարդ եմ եղ ուտ եղ ուտ եղ Ատուրից եմ ես մոտոյով թերնեի գտերից։ Մոտոյով թերնեց։ Ես ուղ թերանք, ես ու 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 Ես կսկսեմ լեդնիկս հանել է, քեզի դեռ ուտը բացես էլ լեդնիկ եմ անես էլ ուրա, մեկ էլ լեդնիկս տարի։ Ես չի հավատում։ Նա պես չի հավատում։ Դե թավաց երազ։ Աշկես երում։ Երազա։ Ցավոք սրտի, այդ ակսին iPad-ից մեջը մնաց։ Ոդե։ Ապա մենք ուզեմ է 15 հոգով թափին մեր վեր վրա։ Ենթաղաբար ես սիրում եմ ֆայթեր։ Այ ախպեր չէ մերում ենք զոնայից։ Բանը սենք էդ որ կլանով որ կլաններով որ պարակ խաղա ես։ Այդ կլաններով ապ ես որ պարակ խաղա եմ ես ֆայթեր կեշտարով։ Հավնե պարակ Բարակովը մենք ամբես տեղը մեզ չէր, դու հան բայ տեղը կիշտ էինք, հեպեր չէինք էիշտ։ Իջել էինք ռաժոտ։ Ապ սկավա, մեր ու սկավալ իջել է ռաժոտ, ամբես լավ վայտ կեշտար ուսպեսի գտնի։ Այդ մոմենտները լավն է ուսենք։ Մարդ չէ կա, մարդ Սալիմի մարջկա։ Սվերջիններին թողը կրպեն էլ ես մեն ումոր աստան։ Չվեք։ Ժողը շուտը մասնենք 50 բաժանորդի, ստերիմների ժամանակ ռանգ է կլծենք։ Ես կարա բաժանորդներ, հետևորդներ։ Հապտիս կեսը։ Կիչ են, շատ կիչ են։ Ինչքան։ Պասը իշքենը չեմ բաժանորդ կերվի։ Բներն ան բադի։ Քարասունը կա, հա։ 40 հոգիդ, շատ կխնդրեմ, պատպիսկա եղեք։ Օր ռանգերը սկսենք։ Զավերը, զավիգները իրար հետևից վերցնենք։ Ունա չեր հավատացնում այդ գնային։ Ինչը։ Ասա չեր հավատացնում սավ կարգնին։ 50 բաժանորդ հասեք խոսք ուդամ, մեզ սեզոնան հաստատ զավ կվերցնենք։ Հաստատը որն է, ինչ ու զավ է, վեկարը պրոստը կյանը գերսա, հույուս կնաց, այկ ու մյուս այկ ու հարու գնաց։ Մոտո։ Ախ, դու ինչպես փախնես։ Ոապ չեն։ Լամենի։ Քելե։ Ապ։ Մեկ բսը մեկ էր էդ գրեք իրար խանք։
Ապ մեր մոմենտը մեզ պեին ասունան բեզ զենք էր, որ հազար իսնեք գորդվա գորդուղ կերմուս։ թող ընձի։ Դա պիտե։ Պես կավա բլիջի հելեք, թե բլիջի հելեք, ախոպրես։ Սերվից վող այդ էրեք սիրեմ։ Ես մոտիկիս եմ սիմ բլիջնի։ Ապե Իդեմ է որս ենք պայլ։ Հելա, դա սել է մեկին։ Մետկա։ Դե մսա։ Հելա։ Մինուս մեկ։ Ասըմ։ Եկան մեկ պես։ Ապ, ես տել է պորտի պանը, շատ լավ պանը։ Պիան է։ Ամը։ Zero է ապտի անը, քարի է դեպ չկողա տալիք է, զերո է Արի տաբի, արի հան, աղպերագան, արի հան Արի հանգիստան Չորդտեղ կայնի, տեղ մեզի պա է Հավներ Կաբի, մի թո Արեստում Չորդ ճան, աղպերս են չպացվիս Ես կզ մետ կատվել եմ Watch out! Thank you Չելիս, արխայն լրվից ու չելիս Ատեղ լրվի դիքող Ապա դուր թողնձի, դիգնձի նողոք է լեսը, դուր բատի սպան եմ Նարն էր Ապա էլ եմ էի ոտ էլ Ու գիտեմ մորդ էց ու Ավրե ես կուլակ լավն էր, ես մոմենտ եմ պեին ասունով լավ կաբել էի, մենք տանիել ճան, կրնը վարդ մի ադիկան պոլնի պաշկա ռաշ է, իչ պետի են ես։ Ավրեց ապ էր լավա հասնեցի կարագեցի վերն դա պիտել էր որ պարակներ էլ եմ, Իծուն պաժանորդիս վիտոներով կնգարենք մեկ հանին պրակ Նա ինչ եմ ասըմ Եթե ասար իծուն հետևոր Պրակ ինք համայա Եթե ասում իծուն հետևոր Դո դանիել ճան աղպերս ինչ Այնստի Պրակ եմ գրացում խանք առաջի Ապ դուքշ է էլ է, դուքշ ես, խապեմ Սա է շալ մարը դու ունի, ապ վերև մի էլ, վերև մի էլ Սա վարիս խաղա, վարիս խաղա միշտ է Որդ նեմ ես ես կապրակ խաղա Ինչ? Նեմ ես կապրակ խաղա Նեմ եսը, չի դեմ էլ է Ապ բարով կնայն ու բարով կնայն ու բարով կնայն ու բարի չշուտ եմ, չուտ եմ իչի Դա եք չխապեք էլի թողեք ընձի Ապ վերպին չել եք թավենք Հավայն մացրեց Սուկ կտենակ Կել ես ես բագիով կամ Մնացին գորդին Բաղեք թողեք էլի, աղբերագան թողեք, տեղեք Բան չեն եք, թողեք էք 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 թող կապեմ դետ եմ սարում Իգա հասպի Իգ մեկ Բարմոս Եմ մակինը Սգերկու Դել աս լավը Մյուս նուրը Ես ուր է թող Բաս մի ոմ կերնի Դաղաք ետե կատել եք մեր կի կաղպերագան Թողեք սուր խապեմ Շաս կիրան սուր խապեմ
Ich habe gerade den Kampf gewonnen. Aber es wäre schon in Tore. Mach das gelassen, dann geht's von ihm. Es wäre schon in Tore. Weil ich arbeite in meinem Kampf. Nein, es ist Daniel, nimm da gar nicht, du Tore sein. Ihm na gar nem Killer sagt du nis. Das du. Ich tu nem, ich tu nem. Daniel keine Killer. Martin das nur mein Killer, das mal Wapsche geht von der Meier fest. Daniel keine Killer, Daniel. Mine. Mine? Na, Torek! Torek! Ich kann doch nicht abgeben, gell? Yeah! Ach, mir wacht am Top mehr gejährt so. Ab Tamme das Top mehr gejährt, im Modus Fahrgerät. Victory belongs to us. Hey, das ist so, soll ich gerade gehen, gerade Top mehr gehen, bitte? Nee, nee. Diktiv ist. Joris, also war einmal Podrasteloi. Alles kann er gehandelt, ich bin nicht in diesem Jungen.